Խնդիրն այն է, որ այսօր երկիրը ղեկավարվում է մի խմբի կողմից, որը չունի բովանդակություն, չունի կարողություն, չունի ռազմավարական տեսլական։ Նրանք չեն տիրապետում պետական կառավարման հիմքերին, նրանք ձախողել են թե արտաքին քաղաքականության, թե անվտանգության, թե տնտեսության եւ թե հասարակական համերաշխության եւ արդարադատության ոլորտներում։ Եվ քանի որ չունեն իրական պատասխաններ, ամեն անգամ, երբ ընդդիմությունը բարձրացնում է կարևոր բովանդակային հարցեր, իրենք դիմում են մին մակարդակի։ Փոխանակ պատշաճ պատասխանելու, դուք ինքներդ տեսել եք դա, նրանք բեմադրում են բախում, աղմուկ, ցածրորակ շոու, սկսում են գոռգոռալ, վիրավորել, քոչվորներին բնորոշ ոհմակային սադրանքներ հրահրել։ Ամեն ինչ արվում է մեկ նպատակով՝ խեղդել թեման, փշրել բովանդակությունը, քաղաքական դաշտը վերածել Նիկոլ Փաշինյանի սրտի քաղաքական թատրոնի։ Իսկ այդ թատրոնի իմաստը մեկն է՝ ժողովրդին հիասթափեցնել պետությունից, պաշտոնյաներից, քաղաքական գործընթացներից, ըստ էության մոլորացնել իրականությունից։